Սեպտեմբերի 14-ին ժամը 20:20-ին ոստիկանության կենտրոնական բաժին դիմաց կինը գողության վերաբերյալ հաղորդում էր տվել։ Նրա պայուսակից գողացել էին բջջային հեռախոսը։ Հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ բաժանմունքի ծառայողների ձեռնարկած միջոցառումներով պարզվել է, որ գողությունը կատարել է կապանցի 21-ամյա մի երիտասարդ։ Նա հայտնաբերվեց սեպտեմբերի 16-ին Մայրաքաղաքի Ամիրյան փողոցում և գողությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանություն։ Երիտասարդը տվել է խոստովանական բացատրություն։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Քննությունը շարունակվում է։